Աստված առանց հրաշքների էլ Աստված է։ Սիրելիներ, Աստծո ծրագիրը անփոփոխ է, մարդիկ կարող են փոխվել։ Ուստի մտածիր, միգուցե այդ մեկը դու ես, որով Աստված կիրականացնի իր կատարյալ ծրագիրը։ Միգուցե դու հենց այս օրվա համար ես ծնվել։ Ամեն մեկս առաքելություն ունենք այս աշխարհում եւ քանի դեռ դրա մեջ ենք, մեզ ոչ մի բան չի պատահելու։ Մուրթքեն էլ մտածում էր, եթե Եսթերը չի, միևնույն Աստված ինչ որ ուրիշ մեկին կհանի իր գործը անելու համար։ Եւ Եսթերի տրամաբանությունը, եթե ես առանց կանչված լինելու մտնեմ թագավորի մոտ, հնարավոր է ես մեռնեմ։ Իսկ եթե չմտնեմ, հաստատ կմեռնեմ։ Սակայն այս երկու մահվան մեջ տարբերություն կար։ Սա է Աստծո նախախնամությունը՝ իրավիճակները օգտագործել իր կատարյալ կամքը իրագործելու համար։ Գրված է, գիշերը չի կարողանում ուրեմն թագավորը քնի եւ վեր է կենում։ Ինչ է անում, վերցնում է եւ կարդում է ժամանակագրության գիրքը։ Եվ գիտեք ինչ է հայտնաբերում, որ Մուրթքե անունով ինչ որ մեկը իրեն փրկել է դավադրությունից։ Ուստի, սիրելիներս, Աստծո նախախնամությունը առաջնորդում է մեզ Քրիստոսի արդարությանը, առանց որի անհնար է երկնքի արքայությունը։